ես խոսալդ որ հանդուրժումը մենակ հորս խաթրա։ Արեք, այն ինչ հիմա ասում ա, Գագոն, դու պարտավոր ես լսել ու հանդուրժել, որովհետև խոսքը իր աղջկան ա վերաբերում։ Այսինքն, պապ, նույնիսկ իր սխալը չի ընդունում, որ մնաց պատասխանատվություն կրի։ Գագո, կարող ես քեզ մի փոքր նեղություն տալ, համբերել, սպասել, տեսնենք ինչ բացատրություն ա տալիս տղաս հետ ամենին։ Դե բացատրի, բացատրի, սպասում եմ։ Քեզ ով ա թույլ տվել երկու քրոջ արանք մտնելու ծնամի դարձնել, հա՞, կամ Սեյդայի հետ առանց լուրջ հարաբերության անկողին մտնել։ Հարցա տվե, արեք, պատասխանի։ Պապ, ոչ մեկիդ համար էլ գաղտնիք չի, որ ես ու Սեյդան սիրում ենք իրար։ Էդ ա բացատրությունդ, հա՞։ Ես իմ յուրաքանչյուր քայլին տեր եմ, պարզա։ Տեսել եմ ոնց ես տեր։ Գագո, կթողնես խոսի, հասկանանք ինչ ասում։ Ես հիմա չեմ պատրաստվում իմ ու Սեյդայի անձնականի մասին դնեմ ու մանրանամ։ Իմացեք, որ ես իմ բոլոր արածների համար պատասխանատու եմ։ Նենց պատասխանատու ես, որ իմա Սեյդան հիվանդանոցում, հա՞։ Իսկ ես ինչով եմ մեղավոր, որ այսօր եմ իմանում Սեյդայի հղիության մասին։ Այսինքն։ Հա, տենց, պապ, ես այսօր եմ իմացել, որ Սեյդան հղի ա։ Ես էլ երեկվա երեխեն չեմ, Գագո։ Ինչ էլ ասես, իմ կարծիքը մեկը չի փոխվելու։ Դու չպիտի օգտվեիր անօգնական վիճակից Սեյդայի, պարզ ա։ Չէ, պարզ չի։ Արեք։ Ինչ, պապ, ինձ մի մարդ ա կանգնել մեղադրում, որ այդ նույն աղջկան թողել ա փողոցներում։ Ինձ ու քեզ չխառնես, մեր վիճակները տարբեր ա եղել։ Բա անօգնական լինելուց ես խոսում, Գագո։ Դու չէիր, որ նենց արեցիր, որ Սեյդան հայտնվեց փողոցներում։ Դու չէիր, որ նենց արեցիր, որ հայտնվեց Սեմի տանը։ Լավ, մի րոպե, մի րոպե հանգստացեք։ Ասա, ինչ ա եղել, բացատրի։ Պապ, ինչ ես ուզում, որ ասեմ։ Ինչ ես ուզում, լսես, որ չեմ ասում։ Ինչ ա լինելու հետո, ուր եք հասնելու։ Ուր եք պատրաստվում գնալ։ Ես թույլ չեմ տա դու Սեյդային էլ դժբախտացնես։ Ես իրան քեզից հեռու եմ պահելու, իսկ այն երեխեն… Ինչ երեխա։ Քեզ ինչ եղավ, Արեք։ Արեք։ Հա, պապ, ինչ երեխա։ Էլ երեխա չկա։ Դի չես ասում։ Ես արդեն կգժվեմ։ Սեյդան երեխուն կորցրել է։